հակիրաչ կերդ, տղաս, արդյունքի պես թեթև մարմինը թանցնում ենք հողին։ Ասել, որ սա պատերազ մեր գրքերի ու մարդկանց միջև, և հաղթեցին ճանճերը սատկած։ Եվ մեր կոպված ձիերը նժույքները մեր քաչ, կես գիշերանց դարձան հեկեկացող աթոռ։ Այս տևական ընկնության պատճառով կոպերիստա կոնվերսիոն է մաղվում։ Եվ հիմա դու այն ես տղաս, ինչ ես ափով եմ զգում։ Մոխիր, ասել, որ դու չկաս, կամ մարմինը չգտանք, գրակահերթը գզել էր քեզ, դու թափանցիկ էիր, ու երբ բարձրացրեցինք, ճակատիդ բացվերքից լույսի շող ընկավ։ Ամբողջ գիշեր հոսեցիր տղաս, կարմիր երգեր մարմինը տխոնավ։ Լուսադեմին ջերմում էիր նորից, խնդրեցիր քեզ բարձրացնել տանիք, և ինչպես փակել աչքերդ տղաս, և ինչպես քիչ-քիչ սովորել մեռնել։ Դու իջնող ձյուն էիր, և իմաստը ձյան, և ինչպես սանրել մազերը, կծել խնձորն այս առողջ, գլուխը դնել պոեզիայի փափուկ հետույքին, քննել, երազում տեսնել երազներ, այլ ոչ թե մառազմ։ Ինչպես ասել տղաս, որ դու հիմա ծանր ես թարթի չի չապ։ Եվ կուրսքդ կրծոտած բարերով լի սափոր քարով ջարդված։ Ինչ բարերով պատմել քեզ այս սյունը, թափորը մարդկանց։ Ինչպես ասել քեզ, որ դու չկաս։